Կարություն, հարգելի կառավարություն, արդեն 1 տարի է 2015 թվականի փետրվարից կառավարությունում ստեղծվել է հակակոռուպցիոն հանձնաժողով կամ կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողով։ Ես ցանկանում եմ հարց ուղղել կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողովի նախագահին, պարոն վարչապետ ձեզ։ Ես կառավարության կայքից գտա, որ 19 էջից բաղկացած 1 տարվա հաշվետվություն է հրապարակել հանձնաժողովը, թե ինչ է արել այս 1 տարվա ընթացքում։ Բոլորին է հայտնի, որ կառավարությունը և հակակոռուպցիոն հանձնաժողովը կատաղի պայքար է մղում կոռուպցիայի դեմ, բայց ես հիմա նայում եմ, թե ինչ է այստեղ զետեղված և տեսեք ինչ է գրված։ Ասենք որևէ էական բան չկա կոռուպցիայի դեմ պայքարի առումով, ասենք էլեկտրոնային համակարգերի ներդնում, լիցենզավորման ընթացակարգերի պարզեցում, ինչը շատ երկար տարիներ է ասվում է, բարեխղճության, բարեվարկության դասընթացներ ուսուցիչների, աշակերտների, ՀԿ-ների համար, ասիական զարգացման բանկի ծրագրի շրջանակներում միավորվել, որպեսզի նրանք հետագայում իրականացնեն հակակոռուպցիոն մոնիտորինգ, այսինքն աշակերտները, ուսուցիչները պետք է հակակոռուպցիոն մոնիտորինգ անեն, և այլ բան չկա այստեղ, պարոն վարչապետ, այսինքն 1 տարի է հանձնաժողովը ստեղծվել է, $750,000 գումար է ստացել USAID-ից, և ըստ էության որևէ քայլ մենք չենք տեսնում ռեալ, որ հակակոռուպցիոն հանձնաժողովը ինչ-որ քայլեր կատարած լինի, կոռուպցիոն ռիսկերը սահմանափակած լինի, այն մամուլի հրապարակումների ուղղությամբ ինչ-որ բաներ արվի, և կամ այն հանգամանքը, որ աշխատավարձ ստացած երկար տարիներ աշխատավարձով ապրող մարդիկ, ասենք դոլարային միլիոնատեր են, հրապարակում են հայտարարագրեր, որով որ դոլարային միլիոնատեր են իրանք, հիմա այդ հակակոռուպցիոն հանձնաժողովը ինչ-որ քայլ անում է այդ ուղղությամբ, ինչ-որ բան փոխվելու է երկրում, թե աշակերտների և ուսուցիչների սեմինարներով մենք սահմանափակվելու ենք, ասելով, որ կոռուպցիայի դեմ կատաղի պայքար ենք ունենում։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի արդարադատության նախարար Արփինե Հովանեսյանը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Մարուկյան, սկսեմ նրանից, որ կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը, ինչպես դուք մատնանշեցիք, այո, 1 տարի է գործում է, և այդ խորհրդի 2 նիստ է գումարվել, և այդ նիստերի ընթացքում բավականին լուրջ, ուրեմն հարցեր են քննարկման առարկա դարձել, որոնք այլևս օրինագծերի տեսքով ներկայացված են կամ կառավարություն, կամ առաջիկայում կներկայացվեն ազգային ժողովի դատի։ Նախ և առաջ ես ուզում եմ հորդորել ձեզ, հարգելի գործընկեր, որ հեգնանքը, այսպես թերահավատությունը, տարբեր տեսակի ի սկզբանե անվստահություն ներշնչող որոշակի ձևակերպումները այնքան էլ հարիք չեն այն պարագայում, երբ խորհուրդը, ռազմավարությունը նոր է հաստատվել, միջոցառումների ծրագիրը դեռևս, այսպես ասենք, սկսել է քննարկվել և սկսել է նոր պիտի աշխատի, գործողությունների ծրագիրը հաստատվել է 2015-2018 8 թվականների համար, և այս պահին իրականում մենք բավականին լուրջ քայլեր ենք պատրաստվում իրականացնել, դրանցից կարևորներից մեկի մասին ես կցանկանայի ավելի մանրամասն խոսել, խոսքը վերաբերում է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում կատարվող փոփոխություններին և հանրային ծառայության մասին օրենքում կատարվող փոփոխություններին, մասնավորապես բավականին երկար ժամանակ լրատվամիջոցներում և նաև տարբեր իրավապաշտպան կազմակերպությունների կողմից հնչեցվել են այն հարցադրումներ են հնչեցվել այն կապակցությամբ, որ երբ հայտարարագրերում տարբեր պետական պաշտոնատար անձինք ներկայացնում են ոչ ճիշտ տվյալներ, կամ այդ ոչ ճիշտ տվյալները, կամ կեղծ տվյալներ, տեղեկություններ, կամ որոշակի այսպես տեղեկություններ, կամ որոնք թաքցնում են եւ այլն, ինչ միջոցառումներ պիտի այդ կապակցությամբ ձեռնարկել։ Մենք այդ կապակցությամբ, ուրեմն, կոռուպցիայի խորհրդի առաջին նիստում հնչած հանձնարարականին համապատասխան եւ երկրորդ խորհրդի նիստում էլ արդեն ներկայացված, ուրեմն, հաշվետվությանը համահունչ ներկայացրել ենք նախագիծ, այդ նախագիծը հիմա գտնվում է շրջանառության մեջ, իսկ այդտեղ մենք նախատեսել ենք վարչական պատասխանատվություն, որովհետև սկզբնական փուլում հարցադրումը հենց այդպես էլ հնչել էր, բայց տարբեր իրավապաշտպան կազմակերպությունների և հնչող այլ ազդակների համադրմամբ և հաշվի առնելով դրանք, մենք նախատեսում ենք նաև որոշակի քննարկումներ քրեական օրենսդրության շրջանակներում և նկատի ունենալով, որ քրեայիրավական պատասխանատվության անհրաժեշտություն գուցե ևս առաջանա։ Այդ իսկ պատճառով ես պարզապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ ազգային ժողովի յուրաքանչյուր պատգամավորի խոսքը ըստ էության ունի իր թիրախային լսարանը և յուրաքանչյուրը հեղինակություն է վայելում հանրության մեջ, ես հորդորում եմ ձեզ ի սկզբանե այն, ուրեմն, քայլերին, որոնք
voronțum meng derelenc voroșachine patacadrum, e habatațat, e recazni veng merne patacadrum nerum, irapes patrasfum meng ait kailer nirea canastel, iscas bane, terea habatuțun, stermaner, e vezi șaci nu racal că linem zezdrea hamar, și nu racal țun. Arda ganchi amar Edmond Maruchea. Բայց արժե նախագահին զայնը տվել, պարոն Սահակյան, դուք իր զայնը տվել, ես արձագանք եմ շատ կարճ, ես հավատով լցված 19 անջանոց զեկույցը կարդում եմ, որ գտնեմ այդ քայլերը, բայց չեմ գտել, եթե կան, եթե մեկ տարվա ընթացքում մեկ նախագիծ է ուղղակի պատրաստվել, ես չեմ կարծում, որ դա կարող է։